ինձ նրան բախ պապեր, ձեզ տանջող ցավը մեզ էրը պապե, այժմ տխրության թեքևի ժամին, մենք էլ որ նրով մեր զավակներին ձեր խոսք մենք ասում, ապրեք երեխեք, բայց մեզ մեզ չապրեք. Նրա ձայնով խոսել են մեր պոետները։ Վլադիմիր Աբաջյանը լսելի է դարձրել բանաստեղծական աշխարը։ Արտիստը բեմի վրա էր ավելի քան 5 տասնամյակ։ Սունդուկյանի անվան թատրոնը նրա տունն էր, հիշում են, անմիջական էր ու պարզ բոլորի հետ։ Այստեղ էլեկտրիկն էի, շատ լավ ճանաչում եմ ընտիր ազնվորություն բոլորի հետ։ Նրա մոտ տարբերություն չկար, ես իմ դերասան կամ ես իմ սովորական մարդ, ազնի մարդ, ընկերական վերին աշյանի։ Ավակ սերնդի դերասանները հիշում են Աճեմյանի խոսքը. Պանթեոնը հարստանում է թատրոն նախքատանում։ Պատմում են, երբ Աբաջյանը բեմում էր, Ազատ Աթոռ չէր գտնի։ Թե վերջին 10 տարում ներկայացումներում չէր խաղում, բայց ասմունքը նրանից անբաժան էր։ Կարող էր մի ամբողջ երեկո ինքը մենակ ասմունքել։ Այդ տարիքում, 80-ից ավել տարիքում կամ 75-ից բարձր ունենալ նման հնարավորություն եւ այն էլ ամեն մի ասմունքից հետո զարմացնել և ծափողջություններով անընդհատ վերջացնել բոլոր իր ելույթները։ Ստեփան Դավթյանը ցավում է նաև, որ Աբաջանի կորուստը համընկավ Սունդուկյանի անվան թատրոնի 90-ամյակի միջոցառումների նախապատրաստության օրերին։ Մինչդեռ ցանկանում էին լեգենդար թատրոնի տարիքը նշել կենթանի լեգենդների հետ։ Մեր ասմունքի ոսկե փողը, բարի բանի գիտակը, այնքան ինչքան Վլադիմիր Աբաջյանն էր, որևէ մեկը չէ։ Մենք կորցրեցինք մի հիանալի տաղանդավոր դերասան, հիանալի ուսուցիչ և ամենակարևորը 23-րդ դարի լավագույն ասմունքողներից մեկին։ Վլադիմիր Աբաջյանը ակադեմիական թատրոնում ստեղծել է 50 դերեր, խաղացել կինոյում, հեռուստա և ռադիո բեմադրություններում։ Նա ասմունքի արվեստի վարպետն էր։ Գեղանուշ Աբրահամյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։